Բարի երեկո, սիրելի հարնագիստներ, ինչպես ամեն շաբաթ երեկո գմերանգ ուղի եթերով, այսօր միջառնակենք մեր հաղորդաշարը, խոսելով մեմևս կարևոր նյութի մասին, որ անցյալ շաբաթ խոսեցանք, և այսօր միջառնակենք այդ հաղորդաշարի շարունակությունը, նյութը։ Բայց առաջ, որ անցնենք ինտերվյուին, մեր հյուրին, ես կուզեմ մեկ-երկու խոսքով բացատրել մի քանի բաներ, և շատ կարևոր բաներ, որ մենք բոլորս կուզեմ լավ մտի գնենք և հասկնանք իմ միտքս։ Եղավ մոտավորապես 3 տարի ես անընդհատ խոսած եմ սուրյական հարցը, և եղած են բազմաթիվ հերացայիններ ինձ այս հերոստացույցի վրա իմ ժամովս առաջարկած են, որ թելեթոններ կազմակերպեմ, և բոլորին ոչ ասած եմ, որովհետև չեմ ուզած ոչ մեկ ժամանակ մեկս է, որ Պետրոսը թելեթոն առավ, ինչպես որ ուրիշները գնեն և ըրերեն, և տրամներ կողցա, որովհետև ընդհանրապես ժողովրդի լեզուն չարախոսությամբ լեզուն է, ինչպես որ գսեն լեզուն ոսկոր չունի։ Այդ անունը չուզելու համար, որովհետև միշտ եղել է իմ եթերս բաց և իմ օֆիսս բաց, ոչ մեկ են առանց ամաչելու ճակատս բաց, որ այդ անունը չունենալու համար այդ քայլը չեմ արած և միջև այսօր չեմ ուզեր առնել։ Բայց երբ եկավ հարցը, ուզեցի օգտակար դառնալ այս հերոստացույցի վրայեն հայտարարություններ ընել, թեպետև ես չեմ գործը ընողը, որ օգտակար դառնամ մի զանգվածային ժողովրդի մը, որ այսօր ռմբակոծման տակ է, հանգարձակի լսեցի, թրամ կկողնանք և թրամներով պիտի փախին կամ այս ընեն կամ այդ ընեն։ Այսօր ես կուզեմ մանրամասնությունները խոսել այդ մասին, և այս մանրամասնություններով եզրափակել և փակել այս նյութը, և այլևս չի խոսիլ այս հերոստազյամեն այդ նյութի մասին, որովհետև բարձ ասելով, երբ կուզես զանգվածային ժողովրդի մը օգտակար դառնալ, գային այդ ժողովրդի հետևը մի քանի օլիգարխներ, որոնք կուզեն գողոպտել այդ ժողովրդին և շահիլ իրենց այրունալից վիճակեն, և այդպիսիները կուզեն անուններ գախել քու վրատ։ Ես այդ անունը չեմ ուզեր առնել իմ վրաս, ոչ ալ այդ հերհուրանքները, սուտ հերհուրանքները, որոնք այսօր մի քանի հոգիներու պերնի մեջ տարածված են, կարծես թե կսպասեին 18 տարի վերջ, և կարծես թե հարցագողականի պատրաստ էին, այդչապ հերոստացույցի ժամեր դալեն վերջ կրնալ, այլ իրենց անհատականին թվավ, իրենց զիոնիստական խաղերը քախնի, որոնք այսօր հայտնի են մեզի, և շատ շուտով քալիք շաբաթները վիրի Երևանն բոլորի այդ քախնի բոլոր իրենց հանցագործությունները մեր ասկիթեմ, որովհետև չափը անցավ։ Ժամանակ եկավ ճշմարտությունը խոսելու և ճշմարտությունին հետևելու։ Եվ ժամանակ եկավ ոչ թե միայն խոսելու քախնի կոդերով, այլ ժամանակ եկավ բացեն խոսելու այլևս։ Ես այսօր կհայտարարեմ մեմևս, սուրյական հարցի ռեֆյուջիի համար ես չեմ կորձնողը, և ոևէ մեկը ասկես վերջ, երբ ինձ կերացայն է, օգտակար նույնիսկ մի չի դառնամ թիվ դալու կամ ոևէ մեկ օգտակարություն ունենալու։ Բայց անրաժեշտ կդա, որովհետև աս հերուստաժամեն հայտարարվեցավ այդ հայտարարությունը, մեմիևս հրավիրեմ Գարու Արմենյանին, որ դվյալները դա և բացատրե ինչ է բոլոր այս կորզնեությունը։ Եվ վերջի կետ մնալ կուզեմ ասել, սիրելիներ, ես անցամ ոևէ մեկ ժամանակ, 18 տարվա մեջ, ոևէ մեկ ժամանակ չեմ քնահատած և չեմ առաջնորդած ոևէ մեկ անձ դուրս գա Հայաստանեն, ստացար եմ բազմահազար չեմ չափազանցեր որ հերացայիններ, որոնց ես չեմ գրցած պատասխանել, Հայաստանեն, որոնք սուրյայեն կացած են Հայաստան, և Հայաստանի մեջ այսօր թշպախտության մեջ են, ինչի համար, ժամանակին ես կքնահատեի Հայաստանի կառավարությունը, բայց այսօր ես բոլորից ներողություն կխնդրեմ, Հայաստանի կառավարությունը չէ սխալը։ Գիտեք ովքեր են սխալը։ Այդ սուրյացի օլիգարխները, որոնք նոր շենքեր կշինեն Հայաստանի մեջ և աղքատ ժողովրդի վրա սուղ-սուղ գծախեն, իրենք են հանցավորը։ Ուրեմն
ասկես վերջ հայաստանի կառավարության վրա փից մի տնեք ես ինձ մեզ սկսած եւ ես ներողություն կխնդրեմ այս փեմի վրա են հայաստանի կառավարությունեն որ անքիդացապար իրենց վրա հարցակած եմ ես անցյալին միջև անցած շաբաթ եւ սխալ եղած եմ այդ հարցով որովհետեւ կապիտալիստական սիստեմի մեջ կան օլիգարխային սիստեմներ որոնք այսօր ժողովրդին այրունը կամած են ըլլա հայաստանցի ըլլա սուրյացի հայ եւ հայաստանցի տարբերություն չի կա որոնք որ օլիգարխային սիստեմներու մեջ են կամած են ժողովրդի այսօրվա իրենց վիճակը այդս էլ չէ որ պետությունն է անցավորը այդս էլ չէ որ այդ անսկամ անցերն են որոնք աղքատ ժողովրդի վրա գուզեն տրամշինել եւ չեն ուզեր ովեւե մեգանոց օկտագար դառնա որոնք իրենք իրենց տրամեն պիտի գդրվին այս ասելով ճշմարտություն էր այս իրեններ եւ հետակային այդ բոլոր փաստաթուղթերը մեջտեղ պիտի քան ծեր բոլորի արջե պիտի փաստեմ ովքեր են սուրյացիներուն սուրյա հայերուն տավաճանները որոնք այսօր չեն ուզեր այդ ժողովուրդը դուրս գա եւ մեռնի սուրյո մեջ եւ այդ ամեն փաստաթուղթերը ցեզ պիտի փաստեմ in-depth investigation ընելեմ վերջ եւ պիտի տեսնակ որ արդարացի է այս ամեն խոսքերը եւ ամեն մեկ խոսքի համար պատրաստ եմ պատասխանալու եւ այս ասելով ես վերջի խոսքս ասեմ առաջ որ ինտերվյու անցնեմ որ փաստադրվի այդ ամբողջ խոսակցությունները որ եղավ այստեղը ես կուզեմ մեկ խոսքով ավարտել այս հայտարարությունը ինձ մի հերացայնեք ովևէ մեկ ռեֆյուջիի հարցով եւ նամանավանդ Ովևէ մեկը որ գուզե դուրս գալ Հայաստանեն, երբևիցե ինձ մի փորձեք հերացանեք, որևէս Հայաստանեն մարդուց չեմ անել։ Ես ընդհանրապես փորձած եմ մարդիկ Հայաստանը երթան, ոչ թե դուրս գան։ Բայց այս աղետային ժամանակ, որովհետև Հայաստանի վիճակը աղքատ վիճակ էր, կրնալալ փորձեցի բարեսերդությամբ օգտակար դառնալ, բայց նեգատիվ իմպեքտը ով ես չեմ ուզում հադուր մեջ խառնվել։ Սո, հադուր համար ես կարաչարգեմ եւ այս ինտերվյուի մեջ բիդելա ամեն մարդ կրնա երթալ ազատ անգախ առանց տրամի արցանակրվել United Nation-ի մեջ առանց տրամդալու անոնք ամենքը պիտի փաստադրվի եւ ցեր կամքի դեր եղեք ազատվեցեք այդ պատերազմից հիմա պիտի անցնեմ այս հարցումները որ այս շփատ ինձ եկավ եւ բավականին մի քանի անցերու միջոցով վիրավորական ծեւի ավելի ճիշտը որ գարձես թե ես տրամ արերեմ ես ոչ մեկեն տրամ չեմ արած սուդախոսներ մեմ եւս այդպեսի անպաստանություններ մինեք եւ այստեղի լորները ոչ թե փոլորը շատ հոյակապ լորներ կան այստեղը Կալիֆոռնիայի մեջ որ շատ կհարկեմ բայց մի քանի լորներ կան որոնք այս Կալիֆոռնիայի մեջ կապրին ցուրսի մասին չեմ խոսիր հոս որոնք տրամներ գշինեն ժողովրդի այրունի վրա որոնք քեյսեր գներգայացնեն տադարաններու մեջ եւ փոխանակ մարդուն ազատեն փանդերեն հայրավոր տարիներ փանդ գներեն այդպիսի մարդոց եւ ադոնք հայեր են այո ադոնք էին նեղվողը հիմա անցնենք մեր հաղորդումի շարունակությանը գարո ուրեմն ես այսօր քիչ մը զայրացածը սկսա գներես բայց ես երավունքնի զայր ես կուզեմ հստակացնել որ այս կորձը ես այսինքն ռեֆյուջիի պրոգրամին ես չեմ հասկանար ես ուղղակի ուզեցի ազատ փե մնեն ինչպես որ շատերը Եկած են այս փեմի վրա են իրենց ծրագրերը փաստադրած են բոլորին ադեղ դված են ինչպես Արեմեդյան Հայաստանի կառավարության ինչպես դարբեր անձնավորություններու դեղ դված են ահա ասիկ ծրագրը փաստվել էր առաջնորդվեցար խոսելու իմ փեմս փաց է եւ նորեն փաց է փեմս ովևէ մեկի համար ադոր համար գուզեմ ժողովուրդը հստակ հասկանա այդ ծրագրերն ես չեմ հասկանար այսինքն ես չեմ կորզնողը մեկ խոսքով Բացառ դորեն ասեմ թե ես նախ շնորհակալություն գտնեմ քեզի որ թե Արեմեդյան Հայաստանի կառավարության թե քաղաքականական հարցերով վերաբերյալ թե ոյե մեկ ասկային հարցերով կամ բարեսիրական հարցերով միշտ գներեք միշտ օգտակար դարձած ես համանքին գալով աս մեր վերջին աս փոթորիկը որ մեջտեղ եկավ դժբախտաբար ասի 4-րդ դարին է Սուրիա բادرազմի մեջ է եւ ոչ Սպյուրքա հայությունը տրամներ գահավաքե Սուրիա հայության համար բարահանտեսներ, երկահանտեսներ, դոնագադարություններ, տրամահավաքներ, տելետոններ եւ այս բոլորը չեմ ուզեր անուններ դար գազմագերբություններուն, անհատներուն եւ միություններուն։ Այս բոլորը տրամահավաք կնեին
Որպեսի զորակցին Սուրի Հայոցյան եւ Փրկեն Սուրի Հայոցյունը։ 4 տարի վեր դրամահավաք կնեն որպեսի Փրկեն Սուրի Հայոցյունը, Սուրի Հայերը, ոչ ճապոնացիները, ոչ չինացիները, ոչ սալվադորցիները, Սուրի Հայերը։ Ժողովուրդյան լավ լսեք, ինչ խոսիմ գոր։ Ես Գարու Արմենյան, այսօր ամենայն վստահությամբ կհայտարարեմ ցեզի եւ ես դերն ու դիրականն եմ այն ինչ որ կարդալվիմ այսօր ասելով։ Ես 29 տարի է հունիսին ճիշտ 30 միտելա, 29 ու գես տարի է նույն կրասենյակի մեջ, նույն աշխատանքի մեջ ենեմ, ոչ հեռախոսս փոխածեմ, ոչ ադրեսս փոխածեմ, ոչ ան աշխատանքիս ընթացքը փոխածեմ։ 29 ու գես տարի է 6 ամիս վերջ ռիտայր միտելեի, բայց ես երևույթին 2-3 տարի եվս միտի մնամ ասկորձի մեջ, հիմա կպացադրեմ ինչու։ Ուրեմն, իմ մասնակիտությունս է մի անկախտականական հարցիր։ Միայն քաղաքականական հարցեր։ Հոս կարգմանցեր, կարգը փաստաբաներ գսեն, որ եթե լոյեր չես, քաղաքականական հարցնելու իրավունք չունես։ Փոլորովին սխալ է։ Ո՞ւ է մեկ անհատը։ Գնա online մտնել, ֆորմը download անել, online լեցնել եւ դիմել քաղաքականական հարցը, եթե գիտի։ Եթե չի գիտի, գնա հարևանին աղջիկը կանչել, աղջնակը, եթե անգլերեն եւ typewriter գիտի աշխատել, գրնա լեցներ ոյե մեկ ֆորմ եւ թիմել։ Փաստապան ըլլալը, իրավապան ըլլալը երբեք կարեւոր չէ, լոյեր ըլլալը երբեք կարեւոր չէ։ Բայց հոս հարց մեկը, ոյե մեկը գրնա լեցնել։ Ինչպես որ ես հոս իմ դրամատուրգիանս դակ ունիմ ռեֆյուջիներ, աս մեկը իրաքցի ռեֆյուջի մնե թիմացե, իր 4 քույրերը եկած են, ինք մերժվածի։ Ինչու՞ նույն ընտանիքի, նույն իրաքցին մերջված է, ինչու էքսպերիենս ունի։ Սխալ լեցուցած է եւ սխալ ինտերվյուի ժամանակ սխալ բաներ խոսած է։ Ուրեմն ի՞նչն է կարևորը, էքսպերիենսն է կարևորը։ Աս խեղճին փորձարություն ունի, ամեն իրաքցիները գտիմեն գնտունվին գոր ինքնա կացերտի մեր մերջվերը։ Գարձե որ որովհետեւ իրաքցի է վերջ պիտի կա։ Ուրեմն էքսպերիենսը շատ կարևոր է։ Ոչ ոք տողչան դեսի 29 դարվա էքսպերիենսը։ Այսօր ոյե մեկ լոյեր մը որ փաստապան մը որ 7-8 տարի գուսանի օֆիս կպանա, բայց 50-ը դիպլոմ կգախե, այն փորձարությունը չունի, այն փաստաբանը, որ 30 տարի է աշխատի արդեն։ Ուրեմն էքսպերիենսը շատ կարևոր է, ոչ թե փաստաբանը կամ փաստաբան չի։ Ադի մորցեք, փաստաբանը ոյե մեկ բանը լուր չունի։ Այսօր մարդիկ փաստաբաններու թիմացեն, ասերեն ռեֆյուջի պրոգրամ կլսենք սուրիացիներուն, բացի փաստաբանը գելը իմիգրեյշն կզանգի, նախ անդեն հայտնի որ դխմար փաստաբանը իմիգրեյշնը գապ չունի ռեֆյուջիին հետ։ Ռեֆյուջի պրոգրամը իմիգրեյշն չէ, որ պիտի զանգես։ Ոչ ար սոցիալ սեկյուրիթի, ոչ ար վոլֆեր դեպարտման, ոչ ար ռիլ էստեյթին պիտի զանգես։ Նաև ո ինչ աստիճանի դխմար փաստաբաններ կան։ Փաստաբան գա, որ գախաղանի մարդ քիչեցնի, բանդեմ ոժրակոր զգացած է, բայց իմիգրեյշնը չի հասկանար։ Փաստաբանը լալով մի գարձեք, որ փաստաբանը ամեն ինչ է։ Զերո է փաստաբանը, եթե փորձարություն ունի, եթե ճիշտ գաղափար չի դար։ Ասիմեք, քալով դարացայնություն մգա, որ ատեսակ բան չի գա, սուրիացիներուն ռեֆյուջի չի փածված։ Սուրիացիներուն ռեֆյուջի փածված է։ Ես իմ դրամատուրգիանս դա գունիմ, եթե Էդոն գրնա զումնել, նոր թիմած սուրիացի քեյս նամբերը առած ռեֆյուջի դեպարտմանեն, չեմ դեր եթե զում գրնասնել Էդոջան Թոդեսնեն ժողովուրդը։ Ամեն բարակայդակ։ Ռեֆյուջի դեպարտ ռեֆյուջի պրոգրամը փացի։ Անոր գսի փաչե ինքն ամենամեծ սդախոս Թավաջանը։ Ինչու՞։ Ինչու՞ Թավաջան գվորագեմ։ Որովհետև 4 տարի այսօր դրամա հավաքներ գնեն, որպեսզի օգտակար դիտանան սուրիացին, սուրիահային։ Այսօր վեր բահը հասավ, ամերիկան կոթա փացավ սուրիահային, որպեսզի սուրիահայը փրկվի։ Սկսան թեմա աշխատել։ Ասի մարդկությունը, ասի գազմագերբություններուն առած Փարեսիրական ազգային ոգին ու դարած աշխատանքը։ Հոս 2-3 խնդիրներ կա, որ պիտի խոսիմ, նախ ռեֆյուջի օրենքի մասին։ Մեկ դերացան արդեն վերջը։ Մեկ բարգան աս կարևոր հարցը փածածեմ, որ ոչ ժողովուրդը ադոր համեմատ։ Հասկնա, մեկ հատ հարցում արդեն։ Այո, հրամեցեք։ Այո, պարոն Պետրոս։ Բարեցեք։ Պարոն Պետրոս, դուք ասեցիք ֆոնդերի համար։ Օրինակ մի հատ ֆոնդ կա, որին ես շատ վստահում եմ։ Դա մանկական ֆոնդն է, որովհետև եթե դուք նայում եք, տեսնում եք ավերակ եղած այդ
Գավիմ այդ վրտայս գծեք, որ ասի չկաբունի այսօր ներով ուչում, ներով ուչում։ Սիկե մեր նութի մեջ մնան ժողովրդան համպեր գսպասեք, որ գարեմ ուչում։ Մեզի աթե նութը գպոխեք, որ եթե գուզեք այդ վրտայս ժողովուրդ մգա, որ գրնա ոչ ինչանալ, պջանալ, մորդվիլ, կանտվիլ, գորպտվիլ, թալանվիլ, լուրջ հարց է ասի, հիմա երբ եք ժամանակը չէ կաղոտի մեջ պամպասանքներ հանել, իրարութ եմ նախանցներ զրբարդություններ են Դասնին գոր վերջ պատասխան բի դիդակ, հիմա կիչ է դո հայդարարդյուններ բի դնեմ, որում պատասխանը գսպասեմ դասնին գորվեն։ Եթե դասնին գոր են, ադոր պատասխանը չստանան, այնադեն ժողորդին բիտ մնա մեղկը որում վիզը։ Հիմա բի դի հայդարարե Սուրյացին արջև արկեր տրին, որ վիզա պետք է արնես լիպանան մտնելու։ Շատ լավ վիզա գարնենք, վիզան 24 ժամ է, 24 ժամ մտնող ուր աշխարի որ մեկ կոմը լսված է, թուրիստ մեկը մտնե 24 ժամ են, 48 ժամ են, ետ ել է։ Աս ինչ ասել է։ Ուրեմն հոս հարցը այն է, որ արկեր կտրին, որ Սուրյացին չի կարողանա կար լիպանան և ռեֆյուջի թիմը, ռեֆյուջի կոտան բաց է։ Այո։ Այո։ Այո, ով գլա։ Այո։ Այո, ուղի եթերում ենք, հրամեցեք։ Հրամեցեք։ Միստի ով տողն է, որ ժողովուրդն ալ լսի։ Հրամեցեք։ Ոքե։ Մերսի։ Իսկ ինչ կվերածերի ես յութուբով մի քանի անգամներ ինչ-որ կարողացա դեսնել, թիվել, այնտեղ շատ մտահոգ մեր հայրենակիցները կան, շատ մտահոգված են։ Սիրել էր, ես իմ խոսքը իրենց միտիս եմ, որ իրենք մտի գնեն։ Այդ ինչ-որ գրնակ օգտակար թարնալ, կարծեք, և եթե չմիրի ուգնեք, մի խանքարեք աչխատողներում։ Արդեն ժամը հասած է, որ վեցի ուգնեք Հալեբա Հայրության, ընտանուր Սուրյո Հայրության։ Կանի որ այսօր շապատներով տերեր սրիկ չունինք, շուր չունինք, վարելանը չունինք, այսօր գծույն է, Իրենց մեջ շատ մեծ խնդրանքներ չունինք հայրենակիցներ, արտասովորներով, ավելորդապանություններով, աշխատողներուն վրա, եթե ինչ պատճառներ չտնելով կամ այս այն զանազան ապաստանություններ ունելով գործը առաջ չի ընթանում։ Պարզապես խոսելով կխոսենք, ասենք նայեցեք հրեաները ինչ ռին հրեաները ասելին, դրավերի մենք ալ հրեաներով ես նա ծողմեր վրա խոսենք։ Կարդիկներ միդակ, այմ որ գրնա աշխադիր ոգնել, թոխա, ոգնել միանա, հետո բահանչ է, ինչ լիր, ինչ չվիր, նստելով, խոսելու, խոսելու ժամանակը չէ հայրնագիցներ։ Եվ ժամանակ մեր ուծունութին Հարապալը մեզ է գանչում, այսօր Հալեբա Հայրությունը Եթե ուզեք, այսպես պամմա, եթե ամեն առավոտ ունեն թուսքել է կերտեք կերտակ, բոլորը կորդի կացած ավերեն կամե շատ կերտակ, բոլորը սարբարս, այնդեղ մտադրեցեք, որ 25 հետ կամ 50 հետ կամ մեկ դոնար ավելցեր է, ասար Հալեբա Հայրության կոնեք, կոգովի պերելով ատլումաները մեկ օգի ազատել, կանի որ շատ տնդանիք դեր կան այսպես կող աշունին, որ կարողանան գուզել թուսել լել, բայց չեն գնալ։ Այո։ Ինչ
որ ես կսեմ, որ անգելց կխոսեմ, որ ավոր մոտիկ ասկեզաններ ունի, զանոտներ ունի, թողպանա հարցն է, կարող եմ արդիտ շատ տրամներ ունեին, բայց կորսունտոցին, այսօր վիճակը տանելի չէ։ Այս կամբան ավելի շատ բան չեմ ուզել, որ խոսիլ ժամանակ ալ չուտիմ ես ավելի։ Շնորհակալություն։ Եղավ, շնորհակալություն։ Եղավ։ Վայբերի վրա հերադոր համար արի։ Լավ վերադառնանք մեր նյութին, հոս իմիգրեշնի մասին։ Ուրեմն ռեֆյուջի պրոգրամը իմիգրեշնի հետ երբեք կապ չունի։ Իսկ դեղ իմիգրեշն մի զանգեք, իմիգրեշնի բաշխունյան չի ակիդեր, ինչ է ռեֆյուջին։ Երկրորդ, հոս երկու տարբեր պրոբլեմներ ունիք և երրորդը տրամական հարցն է։ Նախ ասես երկու պրոբլեմներու մասին խոսինք, ասա սահմանի հարցը գա, որը պետք է United Nation-ի հետ գաբի մեջ մտնենք և աս հարցը լուծենք, որովհետև եթե կոթան բացված է և ժողովուրդը պիտի չի գնա երթալ դիմել, անիմաստ է, այսօր ջարին պետք է նայենք, եթե լոյեր մգա հողորդացող ջարը գիտե, թող հրամե, ես գիտեմ ջարը ունիմ, բայց եթե լոյերներ գան, որ գիտեն ձևը, թող հրամեն, մենք պատրաստ ենք աջակցելու, անոր գուզեն մեզի զորացի, շատ ուրախ կլանք, եւ իրեն մեզի հետ կանենք կկովապանենք։ Երկրորդ պրոբլեմը գա, որ Սուրիա հպատակը չի գիտեր, որ Սուրիա հայ ավելի ճիշտ է։ Սուրիա հայեր կան, որ հայաստանյան պասպորտ առաջին։ Ասում բոլորը մեզի գտիմեն, սուրիացի եմ ասելով ռեֆյուջի մենք ալ արձանագրվենք։ Նախ ռեֆյուջի պրոգրամի մեջ, եւ որ երկրորդ նաշնալիտիմը, երկրորդ քաղաքացիություն ստացած ես, երրորդը չես կնարնց ստանալ։ Ժողովուրդը չի գիտեր այդ հարցերը, չէ, ես սուրիացի եմ, պասպորտս կբադրեմ, չեմ ասել, ես հայաստանյան ունիմ, ասես տեսակ չես մեղադրեր, չեն գիտեր, օրենքները չեն հասկանար, մարդիկ կբադերացվի փախազեն, ինչ վիճակի պասպորտն ալ բադրեն, նկարը բադրեն, զին կբադրդե, մի հատ փրկվի, մարդուն միտքը ադի, չես մեղադրեր, բայց հոս լուրջ հարցեր կան, այդ տեսակ անօրինական հարցեր չի գնալալ։ United Nation-ի հետ այդ հարցն էլ պիտի լուծենք, որ եթե պասպորտ միան ունի, ինչ է իր տարբերությունը, եթե քաղաքացի դարձած է, ինչ է տարբերությունը, բլբլիկ մը պրտածի Հայաստանի մեջ, որ մենք կհրաժարվինք հայաստանյան քաղաքացիությունեն, որպեսզի ռեֆյուջի ընդունենք Ամերիկա երթանք։ Նախ մենք այդ տեսակ բանը չենք հայտարարած, չենք կաչալերեր և ոչ մեկուն չենք ասել, ոչ էլ կխրատենք, որ եթե Հայաստան քաղաքացի դարձած ես, հրաժարիր քաղաքացիությունից։ Երբեք մենք ասկին թեմ աշխատող մեկը չենք, ադոր թեմ ենք, Լայես Լաբեդրոսը, ադի ծերմիտքեն հանեցեք, մենք երբեք չենք կաչալերը, նույնիսկ եթե գա գնալա չի գայալ, իզուրդեղ ինչու պիտի հրաժարիս նախև առաջ, գեցիր բրբդենք, հասկնանք, ճիշտ ձևերը գտնենք, հետո ստանանք, ամիջապես մի վազեք հրաժարիր պասպորտ բադրդել եւ այլն, որովհետեւ ան Սուրիա հայերը, որ Հայաստան ապրած են, հայաստանյան պասպորտ առած են եւ եվրոպական երկիներ կախտած են, Օստրիա, Հոլանդիա եւ այլն, անտեղ հայտնված է, որ երկրորդ քաղաքացիություն և դուրս պիտի տրվին։ Նույն հարցը մինչև Ամերիկա չի կան և դեռ դուրս տրվին։ Այս հարցերը պետք է լուծենք։ Այս երկրորդ հարցն է։ Առաջինը սահմանի հարցն է, երկրորդը այս երկրորդ գիսա քաղաքացիության հարցն է։ Հատուկ կարգավիճակ կսենք, չէ, ես անակպամը չունիմ, ինչ գնես, դուն կնացեմ, հող կնացեմ, գաշխատին բիզնես ունիմ, եղբար դուն քաղաքացի դարձած ես, չէ, ես քաղաքացի չեմ, առանց գիտնալու, թե ինքը ինչ է իր ունեցած պասպորտին վիճակը, հատուկ կարգավիճակ է, հիմնական պասպոր է, 10 դարվա պասպոր է, թե դիմաց և քաղաքացի ալ դարձած է, ինքն ա չի գիտեր Սուրիա հայը, չի գիտեր, անոնք մենք պիտի բրբդենք, մեջտեղ անենք և ստանանք։ Այս հարցերով դարձյալ, եթե լոյերները կան, որ քաղապար ունին, վոլոնտիր, թող աշխատին մեզ հետ, թող գործակցին։ Կալով երրորդ հարցը, որ ամենամեծ աղմուկ հանող հարցը, տրամական հարցն է։ Տրամական հարցի համար խոսք կսվի, որ ռեֆյուջին ծրի է, ռեֆյուջին հոմլես է, փողոց մնացած է, երկիրը թալանված, ուրիշ երկիր հասած կախտած է, փողոցներն է, ինքը ինչպես պիտի ապրեցնե, դուք ինչպես տրամ կվերցնեք այդ ռեֆյուջին։ Շատ ճիշտ է, շատ դեղին է և շատ համամիտ եմ ես ադոր։ Ճիշտ է, ռեֆյուջին 1 դոլար բեջե վճարի։ Ադոր ես համամիտ եմ։ Բայց այս ռեֆյուջին համար զանգվածային միլիոններ հավաքվեց, միլիոններ։ Ես Գարո Արմենյան այսօր կհայտարարեմ ամենայն գիտակցությամբ, ես պատրաստ եմ ծրի ապար
Lavla seçek ayo gesem tsiri yapar. Anvıcar. Aşkadelu pırgelu polor atsuri hayırı. Baymana vor mi an zahsırı. Yes pamı çebuzer. Voç mek dolar. Voç mek dolar. Baymana vor zahsırı mi an hokan. As milyonlere vor havaketsin. Milyonleru meçen tohat gatsinen. Suriye hayin hamar havaketsin. Aha Suriye hayin kotan patsı. Suriye hayı pırgelu jamana giyegatsı. Suriye hayı ga refüji programı ga tsiri aşkadoğa ga milyonlerin alga. Yeti askorzi çağa çoğ vi. Mekke voru vizi al gıcikem joğurtin hayı çoğutyan. Refüji kotan patsı Suriye hayırın. Antanur Suriye çinerun pas mezga hıda kırkve mer hayırın agisinere Suriye hayırı. United Nations'ın tabi Amerika refüji programı patsı Suriye çinerun. Suriye habadak nergan borguzen timer pırgıvil at yergren. Yes padrastem aşkadelu anvıcar pırgelu at coğurtu. Tramnerin alga milyoner misek çiga. Ga milyoner havak vaze mek kidenk ammen mek gazma gerbutun kani milyon vor mek banker umes nıstazi ammen için lurunik. Refücinga kahtaganıga aşkadoğaga yevmeziyet volontir. Kani kani hokiner, iç ahçikner, sırdans, askayin, vokiyov, ahçikner, dağaner, yerdasartner. Garucam, menk badrasteng zohveru, aşkadelu kesiyet, tır yapar. Volontir aşkadoğuner nargan. Toğaz milyonları vor havakvetsav, miyan zahseri hokan, u menk aşkadik, u pırgenk aşı uğurtu. Az harda ötunu gınem, yev asur badaskanı gıspasem, dasliyin goren. Dasliyin gor vameç, yete gazmager butunler, hasta dutunler, miyutunler, yegeyetsi utunler, araç nortaraner, gapnı vetsan ediz. Bu emek araçar mı? Hamatsan ütüm mü? Kağapar mı? Bu emek sevi kozak sütüm mü? Örin, örin. Yete çirin. Aynı den yes cagadız pats. Yes ki haydararım. An iç vur yes kuzem. Az tuhtı letsin elu. Yes mek dolar garnem. Müsin tsiri yapar gınem. Müsin da sazar çarç gınem. Adi imi manalik panısı. Aysor yes ki haydararım gur. Polorovin tsiri anvıcar hedes karasun okeyen aveli volontir aşağıda oner unim. Badrastin. Refüjinere programı badrastin. Amerikan patsi. Kahtaganları badrastin. Timelu, yefkalu, pırgıvelu. Dolarner nalgan milyon avur dolarner. Miçev da singor. Jamanak hostu vekinzi. Yete dövük. Gıkorzaksin. Kaşkadik. Uga pırgeyik atçı ovurtu. Arans ap. Pampasanleru, dara çaynutunleru, tarak tuyner sırıs gelu meşteğe. Pırgenk açı ovurtu. Yeti dasin goren yes badaskan çıstatsa, ampoşi ovurtu vıga. Yes, cagadız pats, içpes borusi, im iravun kısı. Mekat anunuz, mege kay yetesi yekpar, anunuz çem gider anklerin, anunuz kıkırız. Gırnamı ser mek dolar bir das vor kırem, gırnamı ser dur paregam çırı kırem. Gırnamı ser 10,000 dolar bir das vur kuanı unut kerim. Adi cagadı pats in iravun kısı. Mege inzi tokçı var ki hamar çagin unis. İnzi et hosil at, ba, at harçırov. İnçü askan çarç gönes, inçü çesinir. Yer ortankanı vur gıgırtnem. Yes badrastem anvıcar çırı aşkadılu. Terek, yegek, hosetek ve aşkadılu. Batışlı cevabı vurten lısın. Rahmetek. Rahmetek. Ռոսի ախպայր։ Այո, հրամեցեք։ Սանչիգա, սանչիգա, չեն կնար որ լսել։ TV-ի մեջ ցայներնի չրս վիր որ։ Oh my god։ Ցայներնի չուչիգա։ Ասեք ցածով ցածան։ Okay, եղավ, եղավ, գնայինք։ Իմ այս կան դեր։ Այո, հրամեցեք, հրամեցեք, հրամեցեք։ Բարև ձեզ։ Այո, մեր ցայնը գլսեք կոր։ Այո, ես ձեր խոսից բարոն Կարոյի հետ։ Հրամեցեք։ Ներող ուտյու մեկ վարգան, միջեր բանկան սեիք որ։ Գլսեմ որսավ, գլսեմ որսավ, հա։ Գերև յանում։ Չենի իզուր դեղը գխոսին։ Շատ լավ, իրենց TV-ն է գերև, հրամեցեք։ Այո, ես գլսեմ որսեզի, եթե որսում գլսեք որսեք ձեր գորսեք։ Քիչո պարձը խոսեցեք։ Լավ հարցուցեք։ Լավ, ադոնց ամենը, ադոնց ամենը պատասխան դրվեցավ TV-ով արդեն։ YouTube-ը նայեցեք, տեսեք վերջը, հրամեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Պետրոս։ Այո։ Երկու փառով բացատրեմ ձեզ, այսօրվա քո հայրարարությունը թոյակաբեր,
Kishu Partser, Kishu Partser. Ամեն ինչ որ գծեր գոր արդեն ցերականչին հասած է այսօրվա Սեր Հայդարյանը ամեն ինչ հստակացավ ու մակուր գաշխածից կոր ոչ մեկ կապ չունիս այդ փողորեն դեղյակ եղավ ժողովուրդը արդեն մենք դեղյակ էինք արմենիան հայաստանի հարցի մեջ ա ու նորեն ոչ մեկ կապ չունեցար հաձու ադալ հստակացավ իսկ բարոն գարոն հստակացուց ամեն ինչ ասելով որ հայաստան քաղաքներու շատերը վիճակին լավ է ես այդտեղ եղած եմ Կառավարությունն շատ փալերում օգտակար եղավ։ Միայն խնդրումնի դուն չունի։ Եթե դուն ունենան, ամեն ասեն ավելի ուրախ կգնան ապրել։ Այդ մեկը զգացեք, որ թուրք Հայաստանեն թուրք եւ քարսուզողներուն տիգուն չպիտի գնա։ Այդ որ իրական ռեֆյուջի է, մեջտեղեր մնացած է, Սուրիայեն թուրք ելած է, Անտինատին ինգած է, ապրուս չունի, դեղ չունի աշխատան, այդոնք ճիշտ է, որպես ռեֆյուջի Baron garon garna oktagar lal sadim bes millionner gan tokeren yete vochin kirki sat tevo bidi ashkari shat ostag e hartsa garzem jort shat lav gartsna gorastor shunoragachun yes noren asem asiga vorovedev as as khntire suryatsineru voronk suryayi mech en yev turs mnatsazen gam lipanani mech hayastan katsovnera hankis tognan gidem vijage lav che gidem Ուզեն գոր հոսկալ փածես ցեզի աստերի մասին ասեմ սիրելի ժողովուրդ որոնք մտիկ կնեք հոսալ փանչիկա ծարերու վրա դրամ չաջիր գոր ադի գակիցեք լավ այստեղը ծարերը դրամ չեն դարգոր ոչ անակ փանչիկա այստեղը հոսալ գա շատ մեծ վտանգներ որ հանրային դպրոցներում մեջ ծեր երեխաները որ այստեղը մտիկան սուրբուճան սուրբուճան սրբոցեն սուրյայի այդ սուրբ դուներեն որ մտիկան հոս շատ վտանգավոր բաներ գա ադի գա լավ գիցեք մեկը միասերական տասնյակությունը դպրոցներն էս ադոնց պատրաստ եք արդյոք սո հայաստան կոնեմ ալիգա չի գա կոնեմ այդ վիճակը չի գա գործընծնելու փարոյական ցանկը գործընծնելու այստեղ երդասարտության շատ մեծ մասը արդեն համացայն է այդ միտքերուն դժպախտապար լսեն ադոնց այդպես ծնված են այսպեսի բաներ գիտեք այստեղ շատ կարևոր նյութեր կա որ մենք պետք է ըմբռնենք հայաստան մնացողները ես կարաչարգեի որ սուրյա հայերը որոնք այսօր հայաստանի մեջ են հաստախում մտող ստեղծեն 1-2 հաստախում գիտեմ շատ լավ եւ աշապատ կխոստանամ իրենց հետ իրի խոսիմ որոնք հայաստանի մեջ են հոյակապ կորց գտանին բայց հարցագումի տակ են մեկ աղջիկ մնե որ աշխատի կարող եք այդ օլիգարխները սուրյացի օլիգարխները որ ցեզ գջնչեն եւ ավելի դրամ գուզեն գնա գանոնց քիչը հանկիս պահել դալ եւ իրենց այդ սուխ-սուխ դուները չի ծախեն այլևս բայց ես Երբևիցե չէի հարցագեր արդակա չէի հարցագար խոսիլ արդակա եթե ոչ աս պատերազմը չլար եւ այս վտանգը չլար Սուրիայի ոչ էլեկտրիկ ոչ ցուրտ քիչ առաջ լսեցիք Սուրիային զանգեր որ այդ անձնավորությունը որովհետեւ մարդիկ ուզեն որ ազատվի ինչպես որ գարոնը ցավ եթե գազմագերությունները որոնք դրամ ավակեցին թողքան օկտագար դառնան եւ ինքը ըրած է այս կորձը ես բացադրեմ ցեզի Անչայի հետ աշխատած է Իրաքի ռեֆյուջիներուն հետ աշխատած է Ֆրեզնո Agriculture-ի հետ աշխատած է այս ռեֆյուջի պրոգրամները ինքը աշխատած է եւ անոնք որ գուզեն երթալ սրի լեցնել application-ը սիրենիներ United Nation-ի application-ները online սրի գլեցնեք քացեք ըրեք միան ազատվեցեք ինքը անցամ կամ online ա գա Ետ գամ անցամ երուքեն մեկը գրնա երթալ անձնավորությունը արցանակրվել եւ առնել այս է վիճակը եւ ես երկու օր առաջ որ հետ խոսեի կմտածրի որ նույնիսկ լիբանան օֆիսը փացի որ կարողանա այս կորզը առաջ տանգի այ հրամեցեք այ պարոն Պետրոս ես խնդրում եմ ինձ մի ընդհատեք հրամեցեք ես ցեզ իսի որ հիմա նան պրոֆետներու մասին չենք խոսիր որ հրամեցեք Հրամեցեք։ Մենք ալհալեդեն եկածենք, կնահատեմ։ Մերսի։ Կնահատեմ քեզի, ցեզ ակադեմ մի դամ փորեմ։ Գարեվորը մարդ ազատելն է, ծեր իրավունքից ազդեցիկը բացադրի։ Այսօր անոր խոսքի մի նայի, դուք շարունակեցեք։ Ձերը ծեր եզնեմ։ Ուղղ երեք մի նայի այսօր անոր խոսքին եւ կնահատեմ քեզի։ Շարունակեցեք։ Մեր ծանոնը ուզեն գոր հոտ բերեն։ Արա դասած բիտիմեմ քեզի։ Շնորհակալություն։ Բայց ինձի չէ, Գարոին։
Կարոյին օֆիսը, նորենից մի խառնեգած կորզում մեջ։ Ես կհայտարարեմ, որ այս բաները ոչ թե կհայտարարեմ, որ ազատ թեմ դվել եմ։ Ես պիտի խնդրեի, որ այդ քիչ առաջվա դիգինը, որ հերացանեց սիրով, եթե հապացադրություն ունի, այս նյութի շուրջ խնդրեմ հասադրեցեք, բայց եթե պիտի խոսեք non-profit-ներու մասին, որ այսի գոկնե, ադի գոկնե, երեխաներուն գոկնե, հիմա ադոր նյութը չէ, խնդրեմ մի խանգարեք նյութը։ Այսօր պիտի լսենք մնացած ժողովուրդին։ Հրամեցեք։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հարցում ունիմ։ Հրամեցեք։ Եղբայրս Իրաքին գցած է Հայաստան, որտեղ մեګه չկար Իրաք, այլևս որ մնար։ Գրեթես եմ որ փախած էր, ուրիշ դեղ վիզա չէին դար միայն Հայաստան, եւ մեګه չունի այդտեղ։ Գրնա թիմել ինքը աս ինչպես որ հիմա հայտարարեցիք, գրնա միջոցով քալ։ Ես այդ պատասխանը չունեմ, այդ պատասխանը Գարոն ունի եւ նորեն ասեմ, իրեն իր հարցնեցած հարցումները։ Այո։ Լավ։ Այո, այո, պատասխանեմ։ Այո։ Կամերան եթե ինձ դարձնեք կպատասխանեմ։ Այո, հարցնեմ, հարցումը եղբայրս Հայաստան գտած է Իրաքեն։ Եվ մեկը չունի այդտեղ։ Գրեթե երկու ամիս է գտած է։ Կամերան եթե Գարոյին վրա դրեն, եթե կարելի է։ Ռեֆյուջի Թիմազի անդեմ, ռեֆյուջի Թիմազի։ Չէ Թիմաց, ով է մեկ բան չէ Թիմաց, հիմա ինքը Հայաստան է եւ հոն մեկը չի գա։ Հայաստանի քաղաքացիություն ստացած է։ Մենք քույրերով, մայրով։ Հայաստանի քաղաքացիություն ստացած է։ Ոչ։ Լավ, թող գաբնվի հետս հիմա, ամեն մեկուն լյութը, եթե իր քեսը բիտխոսին 20-25 վարգամը պետք է, ամեն մեկուն քորզը չարձարձենք, ով է մեկ հարցում, որ նյութի վերապերյալ, օրենքի վերապերյալ հարցուցեք։ Մեկ քես մարնելով եւ ադոր հարցը լուծենք, արդեն մեր ժամը կվերջանա։ Գաբնվեցեք այդպես, այո, ջարը գա գնենք։ Հարց չի գա, որ ջար չունենա։ Ամեն ինչին ջարը գա։ Դյուրին կամ դժվար, ուշ կամ գանրուխ, աժան կամ սու, բայց ջարը գա, ամեն ինչին ջարը գա։ Այո։ Հրամեցեք։ Բարև։ Բարև, հրամեցեք։ Ուրեմն հարցում ունեի ես աս Հալեբայան ջան։ Հրամեցեք։ Ուրեմն Refugee USCIS-ի website-ին վրա գրված է, որ you must receive a referral to the US Refugee Admission Program. Այո։ For consideration as a refugee. Գոփապակեի քիտնալ as the referral-ը ինչպես ներգրնա Հայաստանն, ասած եք որ UN-ի միջոցով է։ Ուրեմն ամսամբ եթե անցնի երկա եւ UN արտանացրի, որ իբր refugee-ն ընդունվի, հոնե որ պիտի իրենք ստացածեն, թե իրենք Ամերիկա գուզեն գալ։ Դեսեք։ Սիրով, հրամեսեք։ Նախ ասենք, քիչ առաջ ասի արդեն։ Immigration-ը երբեք գապ չունի refugee program-ներու հետ։ United Nations-ի գոմե որտե գրված refugee program-ը UNHCR-ն է, UNHCR, որը երբեք գապ չունի ոչ immigration-ի հետ, ոչ social security-ի հետ, ոչ welfare department-ի հետ, ոչ մեկ ուրիշ ամերիկյան department-ներու հետ գապ չունի։ Ամեն բանը առաջ ռեֆյուջին, այն ռեֆյուջին, որ իր երկրին փախած է, ուր որ է, որ մեկ երկրի մեջ որ գտնվի, այդ երկրի մեջ պետք է արձանագրվի ռեֆյուջի, եւ ամեն մեկ ռեֆյուջին իք պետք է application-ը լեցուցած ադենը, հոն նախ պատճառը պետք է ասի, ճիշտ բաներ պետք է խոսի, եւ ուր գուզե երթալ, եւ ուր որ գուզե երթալ, անդեր եթե սպոնսոր ունի կամ չունի, եթե սպոնսոր չունի, ես գուզեմ ամերիկայի արտարած սպոնսոր չունիմ, արդեն մերժվեցավ անի դեղն ու դեղը։ Չեն գիտեր ասպաները։ Ասպաները չեն գիտեր, սխալ-սխալ բաներ գխոսին։ Ամեն մեկ ռեֆյուջին իր սպոնսորը ունենա, որը մենք պիտի ունենանք։ Նույնիսկ խոս հասնելեն հետո օտագանը մենք պիտի առնենք, դունը դեղավորենք։ Գարավարտյան թե մենք գարավարտեն սկսի իր ամսականներ առնել, գարավարտյունը իր դան վածքը վճարե, երեխաներուն ծրի դբրոցները բժշկությունը, մեդիկալը տասավորենք եւ սկսի ամսական առնել, ասոնք բոլորը մենք մի դենենք։ Ռեֆյուջին հոս հասավ, ուր մի դերտա օտագանին չի գիտեր։ Ան սուրիացին, որ ցանկի մեջ Ամերիկա չի եղած, հասավ, ուր մի դերտա չի գիտեր։ Անշուշտ եթե ասկական ունի, ասկական գուկա գտանի, բայց իր ասկականը օտագանին արավ իր դունը դարավ։ Հետո ապո ժողովուրդը ռեֆյուջի պրոգրամ անող չեն, ապո ժողովուրդը լոյերներ չեն, ապո ժողովուրդը իմիգրեյշն աշխատողներ չեն, չեն ակիդեր։ Տարսյան մենք միտնենք կորզը։ Այս բոլորը չեն հասկնար։ A to Z ինչ աշխատաներ կա, նախ թիմելու ցեղը, սխալ լեցնելը եւ սխալ խոսելը արդեն իր ամբողջ իրավասությունները գործընծուց։ Հոնդենգը սկսի կայլը։ Հետո պրոցեդյուրը կա, ընթացքը կա, թղթապանությունները կա,
Հոս հասնելեն է դոյալ սկսին օգուտ կարելու ծևը գա։ Ռեֆյուջի դեպարտմանը գարավարտյունը լուրջունի տուն հասերես։ Օտագանի չար տրամչունից փողոց կմնաս։ Եթե մենք չարնենք ճիշտ ծևերը չնենք, չիտի մենք ամսական չարնե, ով պիտի նայի։ Այս բոլորը մտածո ով է պած։ Որուն հոգն է այս բոլորը։ Այո, հրամեցեք։ Կարեցեք։ Այո, քիչ պարծը։ Այո, ես հարցում եւս ունիմ։ Ինտի գսվի, որ թուղթեր հասածի խանևեն, այդ առապերենով են։ Հլտրեմ ազր մասին ալ խոտեցիք։ Այն թուղթերը, որ օրինակ իխրաջ խայիտ է, զգամ շահատը թույլադ է եվ այդ բարոն լավ կիրի այս բաները, ժողովուրդը ինչ պիտին է, զանինք թաքվանել զանքսեն։ Պարոն Գարոն, շատ շնորհակալ եմ քեզմե, եթե այդ թուղթերուն համար ազատություն տաք ժողովուրդին, շնորհակալություն ձեզ։ Okay, մեկ վարգան։ Նախ ռեֆյուջի թիմելու համար ոյ է մեկ անհատ, պետք է ոյ է մեկ փաստաթուղթ ունենա, որ ինքն իր անձը կփաստի։ Նախ պետք է փաստի, որ ինքը Սուրիա հավատագե։ Երկրորդ, փաստի, որ ինքը աս անձն է, թե չէ Մարգոսը գուկա ես Թորոսն եմ, սե ու քրեցեք անունս, անակ բան քոյություն չունի։ Ոյ է մեկ փաստաթուղթը։ Ալլա ախրաջ քեզ, ալլա վասիքաթ վիլադե, բայան վիլադե, հավիե, դաֆտար այլե, ասունք արաբերենով սի, որ բոլոր սուրիացիները գիտեն աս բարերը։ Ասոնց մե ոյև է մեկը եթե ունի։ Բացի ասկե, եթե չունի, եգեեցին գնունքի տուղթը, եգեեցական գնունք կսեն, բաց որը ձնընտական վգայակիրն է, մեր մոտ գնունքի տուղթ ճանցված է, գնունքի տուղթը, եգեեցական ձնընտական տուղթը, կամ ամուսնության վգայակիր եթե ունի, և ոյև մեկ դոկումանտներեն մեկադի մեջ եթե անգլերենով իր անունը գա, գա, օրինակ պասպորտի մեջ անգլերեն եւ արաբերեն գրված է, բայց չի գա թարգմանելու։ Եթե պասպորտ չունի, ուրիշ թուղթը ձնընտական փերերը եգեգեցին հայերենով պետք է թարգմանվի։ Գամ ուասիքը դուլադե, բայան ուլադե, ախրաշ քեդ կամ հավույե փերազե պետք է թարգմանվի անգլերենի։ Այսինքն այլ խոսքով պետք է փաստը իր ինքնությունը, քաղաքացիությունը եւ անգլերենով փաստ մրցելը։ Ասոնց մե ոյե մեգա։ Եվ հոս տարսյալ կգտնեմ պասպորտի մասին մի մտահոգվիք։ Այն անձը, որ պասպորտ չունի, ցկած փախած է երկրեն, նույնիսկ հիմա եթե թիմը երկիրը չի գա, քարուքանտ է, պասպորտ դվող դեպարտմանտը նույնիսկ չի գա, կարևոր չէ, այն ռեֆյուջին, որ ընդունվեցավ, մենք United Nations-ին Refugee Travel Document կա, հատուկ պասպորտ մգա, որ մեկ տարվա մեջ գրնա կալ, այդ պասպորտով, իր սուրյական պասպորտը ունի, չունի, վերջացած է, ժամկետ անցած է, բիդի չի նորոգվի գամ, երբեք բիդի չի գրդա ունենալ, երբեք կարևոր չէ։ Բացի աս բոլորեն, եթե աս բոլոր ըսածներես, բանչածներես, ոյե մեկը չունի, հագարագադոր, երկու վգա իր դարիքով, երկու վգա իր երկրացին, իր քաղաքացին, իրեն ծանոթ, երկու վգա նոթերի պաբլիկով, նատարիոսով, թող ըստորակրե, որ մենք կճանչնանք աս անձը, ասին չնի հոս ծնված, այդ թուղթը նույնիսկ մենք կնանք դասավորել և անցնել։ Այդ աստիճանի թյուրություններ կա ռեֆյուջի թիմումակրերում մեջ։ Թարսիա կգտնեմ, ոյե մեկը գրնա երթալ և թիմել։ Ալլա հոս իմիգրեշնի հարցերը, ոյե մեկ իմիգրեշնի հարց։ Սայտը մտիր, օնլայն ֆորմը գա, գլրացնես, գտիմես, պաստապանի պետ չունիս։ Բայց եթե փորձարություն ունիս կամ եթե վստահ ես, որ ճիշտ պիտ գրնաս, եթե սխալն ես, կզլեցնես, դարիներ կսպասես, կդուժվիս, Թարսիա կտիմես, կմերժվիս, այդ հարցերը կա։ It's up to you, քեզ մեկ ախյալի։ Շատ լավ, ես կուզեմ մեկ բան փաստադրեմ, եթե կարելի է։ Այս թիվը, որ գտես տակ, որ ադի իմ սելֆոնիս թիվն է, ես շապտվա մեջ ուրիշ գործեր ունի մնելի, ես պանդերու հետ կաշխատի մեր ռիաբի գործ ունի մնելի, բավականին փորձեցի օգնել, ադոր համար բավականին ալ հանցան գստացը, կարծես թե հանցակործ է, այդպես պամպասանքները ստացա։ Ես պիտի խնդրեի, որ ճիշտ թիվին հերացայնեցեք, ինձի մի հերացայնեք։ Տելեֆոնին թիվն է 323-665-8051, կարո Արմենիային օֆիսին, տելեֆոնին թիվն է 323-665-8051, հավասիկ այս թիվը, որ գտեսնակ։ Ես պիտի խնդրեի, որ եթե որ կփնտրեք կարոյին, ինձ մի հերացանեք, այս թիվին հերացանեցեք, ոչ թե 547-ը, այդ միս թիվը, որ լայվ գսե, ադիկա ոս ստուդիոյին թիվն է, միս թիվը կարո Արմենիանին թիվն է, այդ թիվին մի հերացանեք, մեմ եմ սկսեմ, խնդրեմ, այդ թիվին հերացանեցեք, որովհետև ես ուրիշ գործեր ունիմ նելիք և ուրիշ գործերով կսպահվեմ, այս գործեն զատ, այսինքն իմ գործը
as korzenen es chem hasknaral aveli jisht aispes sen uremen ait hartserov iren mit heratsaynek namanavand hayastanen vor inz geratsaynen jam 3-in 4-in 5-in 6-in aravotnere mit chi badasxanem voro bardagan chem badasxanelu arachin yekrortə yes chem uzer vor martik perem hayastanen radim korzis che post pozitiv yes alunim haydar artum unim jovortin vor gidem vor 25-in 30,000 hayır gan vor gzangen inzi Vor yete batkeratsutsek tu 24 jan vamech 30,000 telefon gstanam. Chem gnar badasxaner gnervin. Bedrosin g kankadin vor astive dvir pat chi badasxaner. Mich ait es g badasxanem vor. Pas yete 1000 oki badasxanem antin 20,000 ter spasoga kizi vra. Yes yergu kisher chem knatsats. Kisherer inzi g kol gnem vorovede vorbesi khntrem kidem bargastegh des vorovede tsereg bitchi gnam edo tosil hima kizi gzan. Yev astesak Hazare aveli herakhosner vor megun hasnim yes. Hima uremen jogorten pidi khntrem poror anonk voron kuzen time refugee yergu shapat inzi brek todan hankist yergu shapat ammen barakay esem minch ay to badrastevin pasportin kapin chorsagan nagar yev adresnere hima ur voren nergayumus ur voren voch te suray adresi yete surayen suray adresi nergayumus ammen megu ur voren At adresleri yev ammen mega Amerika meç ovni kontak mı zanot mı hareva mı tıratsi mı enger mı voç responsible bidi çılan tohçi vaknan at Amerika hayır vor anun bididan irek voç mek badasonutun çunin yer aşkavorçin barza bez kontak gap bahen kederni vor asan sin hep iş bez gınan gap bahel mi an kontak paregan mı tohunenan yete çunin Boru vor kiden gabuni ador paregamin meçosak atnuin tivet odanzi. Urem as yergu şapta va meç tov badrastevin irenc as dokumentnere tov badrasten. Yev tov ergen adresi 511 yergu Hollywood Boulevard. Senagin tivet yergu 01 Los Angeles, California 90027. Pats yergu şapat tov spasen an iç vor haydar aretsi. Yev yes ador badasxana gspasem. Tarsial asi 4-ort ankamne vor bidesem refugee programa patsi Suriya habadaknerun kotan patsi yev chem bider 5 10 20000 chem der vor kanetivi timu vornerun uzo banchognerun kartaganerun kartaganere ga kotan ga tsiri anvchar ashadoga hedis volontirnerov yev kumarnalga chigache as ammenega yev 15 goren yete chi hachovi Մեղքը որու վիզը ժողովրդին հայեցողության գծիքեմ։ Եվ ես հոս բարձ ժողովրդական փողոցային հոսքով գսեմ, իշտե շեյտան, իշտե մեյդան, հրաբալագը հոսի, ատ պամպասողներնալ, խոսողներնալ, վոլոնտիր աշադողներնալ, լեցուկ կանքրողներնալ, օգրողներնալ, հոս է մեյդանը, թող հրամմեմ։ Հրամեցեք, հրամեցեք, հրամեցեք։ Հրամեցեք։ Շալլավ, եթե պիտի չի խոսիք, եթե օքեյ, եղավ, եթե թիվերը եղավ։ Սիրելիներ, ինչպես որ լսեցիք այս հայտարարությունները, բոլոր հայտարարություն այս բոլոր այսօրվա նյութի հայտարարությունները ավելի ճիշտ ինչպես լսեցիք մանրամասն, ես կգնամ ասել մեմ եւս կգնել, ամեն մարդ կգնա երթալ, բացարի գորեն կգնա թիմել, կգնա թիմել, ովևէ մեկի օգնությունը չստանալով Ովևէ մեկեն գարձիկ չառնելով գրնայել երթալ թիմել United Nation Լիբանանը կամ Հորդանանը ուր որ գուզեն երթալ Սուրիացիներուն համար գսեմ եւ եթե փայց Հայաստանի քաղաքացի է պիտի ընդունվի ադալգա ադիգա լավ գիտեք սո եթե Սուրիացիներուն 80% Հայաստանի քաղաքացի են քիչ մատները մեծ խնդիր պիտի գլա իրենց ընդունվիլը ուրեմն այդ ասել է որ այդ քոտաները որ փացվեր է իսլամները պիտի կան հոստերը ինչպես որ ֆրանսակ երեք տեսակ հոսալանանք բաներ վիրելա ուրեմն ፓստորեն այս ամենքը ագանադես լալով իմ բարդականությունը ասել ծեր բոլորին որպես ժուրնալիստ ծեր բոլորին հայտարարելու այդ բոլոր ուեբսայթները ազատ են գրնակ Google-ն էլ գրնակ Google-ի մեջ search ենք տեսնակ United Nation Refugee Program-ի գրնակ հայտարարությունները կարդալ եւ ապա գրնակ երթալ
tüm nakirler örnek urvor modige ki urvor güzel. Arans vos megin tramdalu, arans vos megin hostum dalu, payt hişetsek vor, ye vor gmtnagat website nere vidi sponsor unernak. Yete aste unik ndanik ner, voron kernan sponsorship unen sezi, sirov. Yes antsialore mek hat heratsayn mstatsa ndanikem vor inzisin menk surya pan unink, askakan unink. Payt hoskank ne hesab, chen guzer mer dun mnan. Menk mi an guzen kor oknen vor hoskan. Այդ ինչ տեսակ օգնություն է։ Կարող եք ու դունիթ ֆրնիչերները պիտի ադոդե ադոր համար ես չեմ հասկանալ այդպեսի մտածելակերպ։ Ես ուր պիտի ընդունեի այդպեսին։ Իմ դունս պետք է ընդունեմ այսինքն։ Դեսեք ինչ տեսակ գարձիկներ կան, դքետ գարձիկներ կան եւ այդպեսի որ հերացայիններ գուկա ինձ այդ է ինձ ավելի զայրացնողը որ ես այս միտքը որ ուզեցի բացահայտել ճշպախտապար սխալ եղա, ճիշտ երանի չնայ այդ ասեմ շարունակապ։ Անցնի մեկ եւս հերացայինի։ Հրամեցեք Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես պարոն Արմենյանի հետ կուզեի խոսել։ Հրամեցեք, խոսեք։ Ես հարցում ունեմ, պարոն Արմենյան։ Այո։ Եթե ընտանիքի մեջ ամուսինը եւ զավակները սուրյացի են եւ կինը ինքը սովետական պասպորտ ունի։ Այո։ Եվ իրենք անստացած են 30 տարի ի վեր ավելի։ Հասկացավ միտքը։ Լավ, լավ, բոլոր ասպաները պատմելու չի գա։ Ես բացադրեմ, որտեւ աս հարցումը շատ գա եւ այսօր հետ ուրիշ հարցում մնալ գա։ Ընդանիքեն ոյե մեգը եթե սուրյացի է մարտը կամ գինը վերջացած ընդանի փոլոր ընդանիքը գտնկրգի 30 տարի 60 տարի 6 ժամ 6 ամիս նշանակություն ունի ընդանիքի մեջ եթե մեկը սուրյացի գա ըլլա մարտը ըլլա գինը վերջացած հարցը մյուս բաները մի հարցնեք երկրորդ հարցումը շատ կհարցվի որ ռեֆյուջին եթե կա յետի գնար վերադառնալ այդտեսակ հարց գոյություն ունի ռեֆյուջին կա հոսկալեն մտած օրեն ինքը Ստապ ունի պասպորտի մեջ որ ինք գրին քարտով է, բայց այդ պլաստիկե գրին քարտը մեկ տարի վերջ պիտի ստանա։ Մեկ տարի վերջ կնա Թուրքիայեն մտնել գրին քարտով։ Բայց եթե եկածին մեզ մեկ ամիս վերջ, երկու ամիս վերջ, ոյե մեկ բան ունի որ դուրս պետք է լե, դարձյալ գրնանք advance parole form-ը գա գնարացնենք, immigration-ն արդոնություն գանե գերտակուկա, այսինքն ռեֆյուջին որ կա գրնա Թուրքիայեն իդ մտնել։ Աս հարցումն ալ հարցնող շատ գա։ Իսկալով ամիս ընդանիքը որ մենք ուզենք բերել, բայց չեն գուզեր մենք պատասխանատուլալ ադորալ լուծումը գա։ Մենք կնանք անակմներ որ պետությունեն օգտվի եւ իր ասկականին հարազատին վրա հոս փերչնա։ Ադորալ ճանապարհը գա։ Ամեն ինչին լուծումները գա։ Լավ, անցնենք մեկ եւս հերազանի, հրամեցեք։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք չմեղադրեցիք, ներողություն խնդրեցիք պետությունից։ Բայց լսել եք անշուշտ այդ դեպքը իրավապահ մարմինները ինչ են անում մեր պետության մեջ, եթե սիրահայերին այնքան են ծեզում, որ օր աչքը անում են փող գործելու համար։ Դե հիմա ես գիտեք ինչ է, Այդ անստական ես գիտեք դուք պետության ինչպես կրվա։ Տեքեր գրնա բադահիր ամենը։ Մենք ներողություն, հիմա Ամերիկայի մեջ քանի հատ հայ ձեզ գուտե փանդերու մեջ։ Գիտեք, թիվերը գիտեք, քանի հայ իրար գսպանն է այստեղը։ Ուրեմն փանն ենք Օբամային փանն ենք ադիգա ես չեմ հասկանալ որ այդ դրամը փանությունն է հրամեցեք Ալո բարև ձեզ Բարև ձեզ Հրամեցեք Ալո Այո խոսեցեք հրամեցեք Ես անչափ գողու շնորհակալ եմ ու այդ մեծ հայրին ասեր կարոյի վարմունքի համար Ես ուզում եմ ասել հաղորդումը կիսատ լսեցի ու չգիտեմ Սիրիա հայերին հնարավոր չէ վերադարձ Հայաստան տեղափոխել։ Շնորհակալություն։ Այդ աշխատանքը ասկես մի քանի ամիս առաջ Գարոն փորձեց ունել, բայց չհաջողվեցավ ադիգա։ Ադոր պատասխանը ադիգա գտնաբար։ Այո, հրամեցեք։ Պարոն Պետրոս։ Հրամեցեք։ Ուրդևեք ձեր դարին շնորհավոր եմ։ Ուրախ եմ, որ նորեն կարողացա միանալ վերջին 10 րոպեը, ինչ է հազիվ դեսած ձեր ժամը, չգիտեմ որ գիտեմ, որ ինչ խոսացիք, ինչի մասին է այսօրվա հաղորդումը, բայց ժամանակները չեմ ուզել խլել։ Բարձրապես կուզեմ հիշեցնել, որ դուք երկարատև այս սրա համար բայկարում էիք եւ ուրիշները ուրիշ ձևով էին հակառակողության էին բայկարում, քես ժողովրդի գլխի մինչեր եկան Սիրիա հայերի, ոնց որ գլխին սուրյացիների Սիրիա հայերի գլխին խոմար խաղացին, վերջո եկան նույն երջակացության եւ փակացումը որ ուշադրումով որոշ կյանքեր փրկվին։
Էմեն գործես շնորհավորում եմ Զորդարին եւ հաջում։ Շնորհակալություն։ Այսպես կսեմ, վերջի եկան ինչ որսի 3 տարի առաջ։ Սուրյան պիտի քարքարի վրա չի մնա, հավատացեք։ Հիմա նորեն կսեմ, Դամասկոսը պիտի փլվի, Սուրյան պիտի բագոցվի։ Եթե ISIS-ը չախտե, Ամերիկան պիտնե, եթե Ամերիկան չնե, ՆԱՏՕ-ն պիտնե։ Մնացած լուրերուն մի հավատակ։ Այս քարտեզը քծված է դարիներ առաջ, ոչ թե 10 տարի, 20 տարի, հազարավոր դարիներ առաջ քծված է blueprint, որ վերջի վերջո իրենք գուզեն ստեղծել զիոնիզմի հակաքրիստոսի տաճարը։ Այս է բոլոր այս է բոլոր քախնի պատմությունը ասոր եդևեն։ Եվ այս պայքարը մեր ժողովրդի գլխին տապկված աբուրիվես կտապի։ Եվ մեր ղեկավարությունը, ոչ թե մեր ղեկավարությունը, Պոնդեղի ղեկավարությունը չուզեր հավատալ այս իրականությունը։ Գկարձեն, որ Բաշար Ասադը աչքապ զորավոր է, որ պիտի ախտե։ Եթե Բաշար Ասադը աչքապ զորավոր էր, ինչպես մտավ աչքապ հակարակոտ տերորիստ այդ երկրի մեջ։ Ուժ չունի այդ մարդը, բոլորը proxy, NATO, Warren, չի գրնար ախտել այս պատերազմը, հավատացեք։ Մի հավատակ, որ պիտի ախտե, չի գա այդպես բան։ Լայնը կծված է, այդ լայնի մեջ Ալեպոն չի գա, Ալեպոն Սուննի աշխարհին պիտի պատկանի, Իսլամիկ ստեյթին պիտի պատկանի։ Այդ մեպը արդեն կծված է, ուր որ հայերը գաբրիլ բիդերթա։ Լաթակիայի շրջանը ասված գիտե, գրնալան մեծ հարցագումները լա։ Այդ շրջաններեն փախեցեք, դուրս եկեք, մեր հողերը չեն, մի հավատակ, որ մեր հողերն են, դուրս եկեք այդ, եթե չեք ուզեր ովևէ մեկ ձևով թքակ, թաքսի արեք, փախեցեք Թուրքիայի կողմերին, Հայաստան կացեք, դուրս եկեք այդ տեղերեն, որով այդ երկիրները շատ վատ ձևի պիտի Ալեգոզության ենթակալան շատ մոդորերեն։ Ուրեմն, որովհետև մեր հերացայները շատ է, ես մեկ-մեկ պիտի պատասխանեմ հերուստացության վերջ, ես մեկ շատ մզդիկ, որով պետք է փակեմ խոսքս, հրամ է։ Այո, ժողովրդին կխնդրեմ, որ երկու շաբաթ մինչև, որ ես այս ընդհանուր հարցերը լուծեմ, լա սահմանի, լա հայաստանյան պասպորտի, լա ռեֆյուժի ընդհանուր հարցերը վեճտական լուծվի և տրամական հարցը լուծվի, երկու շաբաթ կոնե ինձի ժամանակ տվեք, մինչ այդ ձեր թուղթերը պատրաստեցեք, երկու շաբաթ վերջը դարձյալ պիտի հայտարարենք, Պատոր Համեմատ, մի վախնակ, ռեֆյուժին դեր առաջին շաբաթն է, 3 տարի փաց է, 2015-ին 300 հոգի միան պիտի մտնե, 300,000 հոգի դեղ գա, ընդամենը 25,000-30,000 հայ չի գա, մի վախնակ ժամանակը գա, Խուճապի մատնվելու պետ չունիք, երկու շաբաթ սպասեցեք, թուղթերը պատրաստեցեք, հետո ինձ հետ կապնվեցեք, մինչև որ սիաս 3 հարցերը, սահմանի հարցը, քաղաքացիության հարցը և տրամական հարցը լուծվի, անգյանտին կհայտարարենք ու գործիք անցնենք, ժամանակ կա, մի վախնակ։ Իսկ իմ վերջի խոսքը սիրելիներ, այդ որ չունի հնարավորություն application-ները լեցնելու, երթալու լիպանան, ձևովը դուրս եկեք այդ երկրին, ինչ կրնակներ դուրս եկեք, որովհետև այդ երկիրը շատ քեշ պատերազմի ավելի 2015-ը ավելի վատ պիտի լա։ Սողոմոնի տաճարի անգյունի քարը թաքնված է Դամասկոսի մեջ։ Լավ գիտեք, ադոր իմ underline-ը statement-ից, այստեղը մեծ պատերազմ պիտի, ավելի մեծ պատերազմ պիտի թարնա, ուշադրություն դրեք, դուրս եկեք, փախեցեք այդ երկիրներին, քացեք Հայաստան, եթե ոչ չեք ուզեք քալ, ավելի լավ է Հայաստան քացեք, քիչ մանոթի մնացեք, և այդ գրակներին դուրս գաք։ Այո, Պետրոս, այո, ուզեմ ասել, որ ճիշտ է, Պետրոսը ճիշտ ասավ, Հայաստան քացեք, վնաս չունի, ձեզ կերեք, փողոցը բարգեցեք, բայց մի մորտվեք ISIS-ներին։ Շնորհակալություն, միջև քաշապատ, աստված ցեզ հետ։